Ayrım anasak Avrupa'nın giravu çünkü harbi merhartı merhartı Rusas tanım ben akbabu. Ma içi ima. Ne kadar miski kum ya miski kum bir hamal afadı o yerkenleri gerekli. Dolu ne pek daha harbi ben içi çi pek daha harbi ben. Жоржан. Тебе там Болор так карта текст. Это мы Азгай Жоуи нахаганы пани и патама ворнеди. Та дурмай Болор там тасы кири хайтара кучуна. Тотал хайтара кучу. А ту кичи я он куне Жоурти ануни дныман арта кучамят мтаца кили вор ми бана ануми. Амудзе. Амур. Ժորժան նորից դիմում եմ, բոլորին եմ դիմում, եւ Արցախահայությանը, եւ Հայաստանի Հանրապետության մեր հայրենակիցներին, եւ Սփյուռքի մեր հայերի, բոլորը դուրս եկեք ամենը ձեր քաղաքներում, ձեր համայնքներում, դուրս եկեք եւ Արցախի ձայնը, Արցախի ժողովրդի ձայնը ավելի լսելի դարձրեք։ Էլի եմ կրկնում, աշխարհը ժողովրդի ուժն է ճանաչում։ Շնորհակալություն։ Ելույթի համար հրավիրվում է Անաստաս Իսրայելյանը։ Հարգելի արցախցիներ, բարի երեկո, հարգելի հայ ժողովուրդ։ Ես այսօրվա իմ ելույթս համորպես կոչ եմ ուղերձելու, համորպես ոնց ասեմ, սկսեմ հիմի Սրիկա Ալիևի